Ջույն, եթերում Մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի երկրորդ դասարանցիներն են։ Այսօր մենք կպատմենք, թե ինչպես ճամփորդեցինք։ Գնացել էինք Ապարանի ջրամբար քայլարշավի։ Ճանապարհը Հարավային դպրոցից մինչև ջրամբար տևեց 1 ժամ 20 րոպե։ Ճանապարհին տեսանք կովեր, արծիվներ, ամենահետաքրքիրը տեսանք մենք մի սար չորս գագաթով։ Ընկեր Լուսինեն ասաց, որ դա Հայաստանի ամենաբարձր սարն է։ Անունը Արագած է։ Գագաթների վրա արդեն ձյուն կար։ Մեր հետ եկել էին Արևմտյան դպրոցի երկրորդ դասարանցի սովորողները։ Երբ հասանք ջրամբարի մոտ, իջանք մեծ դաշտում, բոլորս նախաճաշեցինք։ Այնտեղ խնձորի ծառ կար, ու խնձորի ծառի վրա փոքր խնձորներ կային, ու հավաքեցինք, կերանք։ Հետո սկսեցինք քայլարշավը։ Երեք դասարանով երգելով քայլում էինք դեպի անտառը։ Քայլել ենք մոտավորապես 5 կիլոմետր։ Երկար քայլեցինք, բայց ես ընդհանրապես չեմ հոգնել։ Շատ հավես էր միասին քայլելը։ Եղանակը արևոտ էր, բայց մի քիչ քամի կար։ Մենք չմրսեցինք։ Քայլեցինք, քայլեցինք ու հասանք Եղևնիների անտառին։ Այնտեղ մենք ուսումնասիրեցինք ծառերը, այնտեղ շատ կոներ կային թափված։ Անտառում մենք շատ լավ խաղացինք, նկարվեցինք։ Անտառում շատ լավ բնություն էր և մաքուր օդ կար։ Քայլարշավի ճանապարհը շատ սիրուն էր։ Մի կողմում ջրամբարն էր, դիմացներս մեծ անտառները։ Այնտեղը ծառերը արդեն դեղներ էին։ Կային նաև մասուրի թփեր։ Անտառում խաղալուց հետո գնացինք դեպի երթուղայիններ։ Մեր ճամփորդությունը շատ լավ անցավ, որովհետև շատ քայլեցինք, չհոգնեցինք, շատ խաղացինք, նոր ընկերներ ունեցանք և նոր բաներ տեսանք։ Ու շատ ենք սպասում հաջորդ ճամփորդությանը։ Այսօր այսքանը, հանդիպենք հաջորդ անգամ, ցտեսություն։